Հայաստանի կողմից ողնաշարը այս կերպ է կոչվում համահայկական բնապահպանական ճակատ կազմակերպության կողմից ստեղծված վավերագրական ֆիլմը, որը ներկայացնում է Հայաստանում հանքարհսնաբերության ոլորտի խնդիրները։ Գազամկերպության ներկայացուցիչները երկշափատյա շրջագայությամբ գտնվում են Միացյալ Նահանգներում երկրի հայերشاد համայնքերին Հայաստանի հանքարհսնաբերական աղետներին ծանոթացնելու և հնարավորինս ներգրավելու նպատակով։ Կալիֆոռնիայի 1 տասնյակի ցავելի համասարաններուն ֆիլմը ցուցադրելուց եւ քննարկումներ ունենալուց հետո բնապահպան ակտիվիստներն այցելեցին Վաշինգտոն, որտեղ հանդիպումներ ունեցան Freedom House միջազգային կազմակերպությունում, Haydar Tigrasենյակում, Policy Forum Armenia կազմակերպության աջակցությամբ ցուցադրեցին ֆիլմը ներածից Աննա Աղլամազյանը խոսելով Ամերիկայի ձայնի հետ նշեց, որ իրենց առաջնային նպատակն է սփյուռքում բնակվող հայերակիցների իրազեկվածության բարձրացումը։ Մեր հույսը եւ մեր պայքարը մենք կառուցում ենք հայերի հետ եւ հայերի օժանդակությամբ, այսինքն մենք ցանկանում ենք, որ առաջին գծում պիտի լինեն հայերը։ Այսուհանդերձ Եթե գինեն միջազգային գազային կազմակերպությունները որոնք օգնեն մեզ այս գործում, մեր ուղությամբ կքայլեն մեզ հետ խնդիրը, մենք բաց ենք համագործակցում։ Թրջկանի ջրվեжийի մարտոզի ծուրակի եւ քաղաքացիական ակտիվիզմի շարք այլ ճակատներում ակտիվորեն ներգրաված Եղիա Ներսիսյանի խոսքերով Սփյուռքի տարբեր հատվածների հետ զրույցում իր հիմնական ուղերձը հետեւյալն է։ Թող կրանն մի հատ айցելեն այդ տարածքները, որտեղ հանքարդյունաբերությունը դեղի ունենում։ Եվ թողնային այդ ժողովրդի կենսավաղարտակը առողջական վիճակը եւ ապակայի մասին։ Միաթող այդ չափումը առաջին ունենան։ Երկրորդ։ Մենք երբեք չենք ասել, որ Հայաստանն ոչ մի հանք չի լինելու։ Այդ ցայրահայական մոդելով մենք երբեք չենք ծուսաբերել հասկանալով համաշխարային նայev պահանջը, բայց նաev գիտենք մի բան, որ Հայաստանի ընդերքը պատկանում է ժողովրդին, այս գրված է ահմանադրությամբ։ Այցելուներից Լևոն Գալստյանը հանկարծնաբերության ոլորտի մի քանի թվեր նշեց։ Նրա ըմբռնում անդերնալի մնապահպանական աղետների պատճառ դարձող հանկարծնաբերությունը ձևավորում է Հայաստանի համախառն ներքին արդյունքի 3%։ Ուրեմն մենք ունենք մոտավորապես 430 հազար վայր, որոնք այսօր շահագործվում են, բայց Դրանցում ըստ 95%ը բերում են ընդամենը 4 հանկավայր դրանցից կամ 5-ը մոտավորապես։ Մնացածը ուղղակի որոշ մարդկանց անձնական բիզնեսն է, ասած։ Անդրադառնալով բնապահպանական այլ խնդիրների, մասնավորապես Արարատյան դաշտի ծորգետնի հավազանների շահագործմանը, Գալիսյանը մատնանշեց այս ոլորտում պետական կանխարգելիչ քաղաքականության բացակայությունը։ Եվ ինձ այն ժամանակ է ուշքի գալիս, երբ որ արդեն այդ չսոյղляет շահទ្រվանների բավականին լուրջ խanak սկսում է չորանալ, ց համակել ուղակի իսկ ավազանը մոտաբերս 20-30%ով նվազել հնanakanaver այդտեսի անհերատես գործառույթի հետևանքով նոր կառավարությունը սկսում է ինչ որ քայլեր ձեռնարկել միացյալ նահանգներում համահայկական բնապահպանական դաշինքի անդամների այցելությունն ավարտվեց նյու յորքում հոկտեմբերի 28-ին արսեն խարացյան ամերիկայից այն վաշինգտոն